Ռեգիոն 5 Plus-ի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Անվտանգային լրջագույն մարտահրավերների առաջ է կանգնած մեր երկիրը։ 44-օրյա պատերազմից հետո Հայաստանն ու Արցախը շարունակում են ցնցվել։ Այս իրավիճակում Հայաստանը չունի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Փետրվարի 24-ին տեղի ունեցած պաշտոնանկությունից հետո նոր նշանակում դեռևս չի արվել։ Իսկ պատերազմը ստեղության դեռ շարունակվում է, թշնամին նոր տարածքներ զավթում։ Նախորդ շաբաթ մենք ունեցանք զոհեր և վիրավորներ Արցախում։ Ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ քարագլխի վրա ամրացված հենակետերում։ Հայկական կողմը արձանագրում է, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ նոր սադրանքներ և հարձակում ձեռնարկելու նպատակ ունի։ Նման զարգացումների բավականին մեծ հավանականություն կա նաև Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Կառավարության նիստում այս մասին հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Այս արձանագրումը արվել էր նաև անվտանգության խորհրդի նիստում, և սա այն դեպքում, երբ Հայաստանի իշխանությունները հրապարակային բազմաթիվ անգամներ հայտարարել են պատրաստակամություն Ադրբեջանի հետ կնքել խաղաղության պայմանագիր։ Ասում են նաև, որ Ադրբեջանի կողմից փոխանցված 5 կետանոց առաջարկներում Հայաստանի համար չկա անընդունելի ոչինչ, և ուրեմն, ինչն է պատճառը, որ հրապարակային և դիվանագիտական խողովակներով Ադրբեջանին ուղված բազմաթիվ մեսիջներից հետո ունենք այն, ինչ ունենք։ Հայաստանի կառավարության ղեկավարն այս բացատրությունն է տալիս։ Պատճառն այն է, որ Հայաստանի Հանրապետությունը իր հրապարակային և դիվանագիտական արձագանքներում արձանագրել է, որ կա Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր, և Հայաստան-Ադրբեջան համապարփակ կարգավորման համատեքստում պետք է հասցեագրվի Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների հարցը։ Ադրբեջանի դիրքորոշումն այն է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չկա, այն այլևս լուծված է։ Բաքվի այս դիրքորոշումը չի պատասխանում, սակայն, մի կարևոր հարցի, իսկ ինչպես այդ դեպքում լուծվել Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների հարցը։ Այս հարցի պատասխանը չկա, ու սա է պատճառը, որ միջազգային հանրությունը շարունակաբար խոսում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ կարգավորման անհրաժեշտության մասին, ինչի դրսևորումը տեսնում ենք միջազգային ամենատարբեր հարթակներում։ Հասկանալով, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը առկա է և ավելի է արտահայտվելու միջազգային օրակարգում, Ադրբեջանը փորձում է ոչ թե լուծել այդ հարցը, այլ փակել այն, և այս գործողությունն է մեկնարկել Ասկերանի շրջանի փարուխ գյուղից, որը շարունակվելու ակնհայտ միտում ունի։ Խոսելով Փարուխում ստեղծված իրավիճակից, Փաշինյանը սա համարեց պայմանավորվածությունների խախտման արդյունք, ակնկալելով, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի դաշնության խաղաղապահ զորախումբը կոնկրետ քայլեր կձեռնարկի ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերումը խաղաղապահների պատասխանատվության գոտուց ապահովելու և 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ արձանագրված ստատուս քվոն վերականգնելու համար։ Ինչ է ուզում Ադրբեջանը և ինչ է անում Հայաստանը, ստեղծված իրավիճակում, ինչ անելիք ունեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Թեմայի վերաբերյալ ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերները զրուցել են ազգային ժողովի տարբեր խմբակցությունների պատգամավորների հետ։ Անվտանգության խորհրդի մտահոգությունները բավականին իրական են, հնարավոր է նաև հարձակողական ինչ-որ գործողությունների դիմելու համար։ Ադրբեջանական ստորաբաժանումները չվերադարձան նախկին դիրքեր նույնիսկ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության պահանջից հետո։ Արցախում ադրբեջանցների գրաված քարագլուխ Բարձունքն ու Փարուխ գյուղը գտնվել են ռուս խաղաղապահների հսկողության ներքո։ Նրանք ստանձնել են այդ պարտականությունը, որ անվտանգությունը ապահովելու է, հետևաբար պետք է ապահովեն։ Խաղաղապահները չգիտես ինչ-ինչ պատճառներով չեն փակել ադրբեջանցիների քայլ երթը դեպի Բարձրունք։ Ակնկալել դաշնակցից անել այն, ինչ որ դու ինքդ չես անում, մի փոքր տարակուսելի է։ Առաջին հերթին Արցախի երիաշխավորը, անվտանգության երիաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է և Արցախի պաշտպանության բանակը։ Ադրբեջանն ամեն ինչ անում է Արցախը հայաթափելու ծրագիրը ավարտին հասցնելու համար, ընդ որում սա արվում է իրավիճակում, երբ միջազգային հանրության ուշադրությունը սևեռված է ռուս-ուկրաինական պատերազմի վրա։ Տարբեր տիպի մարտավարական քայլերով փորձելու են ռազմավարական կարևոր բարձրունքները, կարևոր կետերը, կարևոր աշխարհագրական դիրքերը զբաղեցնել, որպեսզի հետագայում այդ հատվածների ճնշումները Արցախի ժողովրդի վրա
կարողանան շարունակական դարձնել։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարել է, ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժման փաստի արդիվ կարևոր է, որ իրականացվի խաղաղապահ զորախմբի գործողությունների քննություն և տրվեն մի շարք հարցերի պատասխաններ։ Թող հետաքննություն անցկացնեն և իրենք, ասենք, պարզեն իրենց հարաբերությունները խաղաղապահ ուժերի ստորաբաժանումների հետ, բայց ես պնդում եմ նույն հետաքննությունները, ինչու մինչև հիմա անց չի կացվել այն իրադրության շրջանակներում, որ տիրում է Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Մտավախություններ կան, որ Ադրբեջանը կարող է սադրիչ գործողություններ իրականացնել ոչ միայն Արցախում, այլ նաև Հայաստանի սուվերեն տարածքում, պատճառաբանելով, թե Հայաստանը չի ցանկանում ընդունել իր կողմից առաջարկած խաղաղության պայմանագրի 5 կետերը։ Նախի վարժ դիվանագիտական քաղաքական միջոցներով պետք է այս ամենին պայքարենք, որպեսզի հարցը չհասնի ռազմական և ուժի կիրառմանը։ Պաշտպանության նախկին նախարարը վստահ է, որ մեր բանակը նույնիսկ այսօրվա իրավիճակում մարտունակ է։ Ունեն բոլոր հնարավորությունները, կարողությունները, արագ որոշումներ ընդունելու, արագ զինված ուժերը համալրելու և սահմանում նորմալ իրավիճակ ստեղծելու։ Մենք բանակի մեջքը ուղղելու լուրջ խնդիր ունենք և սկսած պարազինությունից վերջացրած կազմակերպչական իրավական այլ խնդիրներով և իհարկե այստեղ Ռուսաստանի որպես մեր դաշնակցի ազդեցությունը բավականին մեծ է։ Ավելացնենք, որ ռուս խաղաղապահների հսկողության տակ գտնվող տարածքում ադրբեջանական սադրանքի հետևանքով Արցախի երկու գյուղերի Խրամորթի ու Փարուխի 400 բնակիչներ տարհանվել են։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+։Ապրիլի 6-ին Բրյուսելում նախատեսվում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը։ Հանդիպման ընթացքում Փաշինյանը կրկին պատրաստակամություն հայտնեց Ադրբեջանի հետ ստորագրելու խաղաղության պայմանագիր։ Նա մասնավորապես հայտարարեց, Հայաստանը պատրաստ է խաղաղության բանակցությունների անհապաղ մեկնարկին, և ես հույս ունեմ այդ հանդիպման ժամանակ Ադրբեջանի նախագահի հետ քննարկել և համաձայնեցնել խաղաղության բանակցությունների մեկնարկի հետ կապված բոլոր հարցերը։ Իրենց հատուկ մարտավարությամբ ադրբեջանական զինված ուժերը քայլ առ քայլ առաջ են շարժվում, մտնում Արցախի տարածք, որոշակի ժամանակահատված կանգ առնում։ Կարելի ասել, նրանց կանգնեցնում են արտաքին ուժերի օգնությամբ, բայց երբեք ելման դիշքեր չեն վերադառնում։ Իշխանությունները հրավիրում են միջազգային կառույցների ուշադրությունը, խոսում խաղաղապահ զորախմբի ներկայացուցիչների հնարավոր անկործության և պատշաճ քննության անհրաժեշտության մասին։ Բայց այդ մտահոգություններն ու կոչերը որպես կանոն ուշադրության են արժանանում միայն այն ժամանակ, երբ կան շահեր և հետաքրքրություններ։ Պատմաբաններն ու քաղաքագետները ստեղծված իրավիճակին գնահատական տալիս են պատմության էջերը թերթելով ու դարձյալ մատնանշում, որ ինչպես 100 տարի առաջ հիմա էլ հայոց հարցը զոհաբերվում է եվրոպական դիվանագիտության զոհասեղանին։ Առաջարկում եմ դիտել Կալայի պատրաստած տեսանյութը։ 7 երեխա ունեմ, 7-ն էլ Արցախում են ծնվել, մեծացել, բոլորը հիշում են այնտեղ ամեն ինչը։ Տատյանա Սուլթանյանի 7 երեխաներն էլ ծնվել են Կումայրիում, Արցախի Քաշաթաղի շրջանի Կումայրիում։ Գյումրեցիներով 1997 թվականին են վերաբնակեցրել և վերանվանել գյուղը։ Ինքն ու քույրը երկու եղբայրների հետ ամուսնացան և կատարեցին մեծերի պատկամը։ Երկուսն էլ 7 որդով են սեղան նստում։ Մեծ գերդաստանով գյուղը շենացրել են 23 տարի շարունակ։ Երևի ամբողջ գյուղը մեր ընտանիքն էր, տալս իր 6 երեխաների հետ, ամբողջը տուն տեղ դրել էինք, ամենքը սենց տուն իրար կողք էինք։ 44-օրյա պատերազմի ժամանակ Սուլթանյանները ոչինչ չեն հասցրել վերցնել տնից, գյուղից 2 օրով էին տարհանել, բայց հետ դարձն այդպես էլ չկայացավ, գյուղն ադրբեջանցիների վերահսկողության տակ անցավ։ Տատյանան ցավով է նայում ադրբեջանցի վանդալների տեղադրած տեսագրությունը, որում քրոջ տունն է, արդեն ավերված։ Այնտեղ խուլ էր եղել, համակարգիչ կար, դրանք բոլորը չկա։ Նույնիսկ մաճակալը այդ կոմով չէր դրած, պատի տակով էր դրած, ագուրատնի հավաքած տեղերը։ Բոլորը ջարդուխորտ են արել ու ասում են մենք ենք արել։ Տատյանայի ամուսնու բարեկամներից շատերը դուրս չեն եկել Արցախից, Ասկերանի շրջանում են։ Ամեն անգամ, երբ իմանում են ադրբեջանական զինուժի նոր հարձակումների մասին, ակամայից հիշում են նախկին օրերը։ Այսօր էլ վիճակը շատ վտանգավոր ու անհանգստացնող է։ Ասում են, ուր գնանք, ես ամեր տունը, մենք ենք ստեղծել, այդ քանը դրել ենք, հիմա ուր գնանք, ուր տման գնանք, մինչև ուր փախնենք։
Ադրբեջանցիների վերջին շրջանի ագրեսիվ գործողությունները փորձագետների բնորոշմամբ հատուկ նպատակ են հետապնդում՝ հայաթափել Արցախը։ Մարդու ախորշակը ուտելիս է պասվում, պասվել է նաև ադրբեջանի ախորշակը, և հետս հետ է նա նպատակ է հետապնդում, ուրեմն նորանոց տարածքներ ձեռքբերել, ու ցավալին այն է, որ այսօր է փաստորեն չկա ոչ սահմանազատում, ոչ էլ սահմանագծում, չենք էլ տեսում այդ աշխատանքների ընթացքը։ Պատվեր ստանալով արևմուտքից, որոնք փորձում են Ռուսաստանի դեմ երկրորդ, երրորդ ճակատ բացել տարբեր ուղղություններով, Ադրբեջանը սրում է իրավիճակը Արցախում, փորձելով ռուսերին ներքաշել Հարավային Կովկասում խնդիրների մեջ, և փորձում է տարածքային էլ ավելի մեծ ձեռքբերումներ ունենալ։ Դրա վառ օրինակը ըստ քաղաքագետի քարագլուխ բարձունքին տիրելու փորձերն են, և այս պայմաններում մենք չենք կարող խաղաղության դարաշրջան բացել, ինչի համար նախադրյալներ չկան, քանի որ ձգտումը միակողմանի է։ Եվ ընդհանրապես խաղաղության օրակարգ առաջ են տանում այն երկրի հետ, որը ցանկանում է քեզ հետ խաղաղ ապրել և չի խոսում քեզ հետ նախապայմաններով, բաց այդ շանտաժներով։ Պատմությունը ամենալավ ուսուցիչն է, պետք է այդ դասերը տա։ Չէ՞ որ նույն իրավիճակը, եթե վերցնում ենք, 100 տարի առաջ կրկնվել է, իսկ պատմության կրկնությունը պատմության սխալն է։ Ամեն դեպքում կարծիքները միանշանակ են, այս լարվածությունը ձեռնտու է որոշ ուժային կենտրոններին և նրանց սպասարկող Ադրբեջանին։ Բոլորն ունեն իրենց քաղաքական ու տնտեսական շահերը, որոնք ոչ մի կերպ չեն համընկնում Հայաստանի, առավել ևս Արցախի բնակիչների շահերին։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+։44-րդ պատերազմի հետևանքով Ադրբեջանը մոտեցավ Հայաստանի Հանրապետության սահմաններին։ Շրջենք սահմանամերձ բնակավայրերով, որոնք անհանգիստ են, որտեղ կրակոցները չեն դադարում։ Արարատի մարզի Երազ գյուղը հայ-ադրբեջանական սահմանին ամենամոտ բնակավայրերից է։ Գյուղացիներն արդեն գիտեն, ամեն օր կրակոցները հնչում են ժամը 16-ից, կարող են շարունակվել նաև գիշերային ժամերին։ Կրակոցները լսել են նրանց համար դարձել է սովորական երևույթ։ Չնայած դրան, երախցիները շարունակում են ապրել բնականոն կյանքով, զբաղվում են անասնապահությամբ, գյուղատնտեսությամբ, այգեգործությամբ, իսկ երեխաները ազատ խաղում են փողոցներում։ Ասում են, մեծ ու փոքր սովորել են իրավիճակի, նույնիսկ երեխաները չեն վախենում կրակոցների ձայներից։ Երասն ունի 906 բնակիչ։ Նրանք գյուղը լքելու և ավելի անվտանգ վայրում ապրելու մտադրություն չունեն, ամուր կարճած են իրենց հող ու ջրին։ Այստեղ բոլորը սահմանապահ են։ Արմավիրի մարզի այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը դիտեք։ Ի՞նչ մեն դպրոցը։ Գյուղը և այս տարածաշրջանի գյուղերը որոշ գյուղեր։ Իրենց Երասխի միջնակարգ դպրոցի տնորեն Մարո Չավուշյանը դպրոցի պատուհանից ցույց է տալիս Բարձունքում տեղակայված ադրբեջանական դիրքերը։ Ապրելով թշնամու դիրքերի հարևանությամբ և հաճախակի լսելով կրակոցներ, դպրոցը մեծ աշխատանքներ է կատարում աշակերտների անվտանգությունն ապահովելու համար։ Դպրոցի բակ կարող են դուրս գալ, անվտանգ է։ Ետնամուտքը։ Ետնամուտքը դուրս չգան, դռնապանը և հերթապահուցիչները անպայման փորձում ենք հնարավորինս չթողնել։ Դպրոցի տնորենը հպարտությամբ է նշում, որ այս տարի աշակերտների թիվը 5-ով ավելացել է, հասնելով 133-ի, ևս 70 հաճախում է նախակրթարան։ Անվտանգության նկատառումներից ելնելով, Կարմիր Խաչի օգնությամբ դպրոցում կառուցվել է ապաստարան և սանհանգույց։ Սանհանգույցը աշակերտների դրսում էր, մենք ձեռնարկեցինք դպրոցի ներսում կառուցել սանհանգույց, որպեսզի երեխաներին չթողնենք հնարավորինս դպրոցի բակ դուրս գալ։ Ռազմագիտության դաս է Հովանես Մանուկյանը, ով Արցախյան պատերազմի մասնակից է, ուսումնական ծրագիրը պահպանելով աշակերտների հետ նաև պրակտիկ դասեր է անցկացնում, ասում է ամենակարևորը նրանց մարտական պատրաստվածությունն է։ Զենքերի, զինամթերքի հետ կապված էլի օրինակներ եմ գրում, որ այս փոստում ցես բան եղավ, անվտանգության կանոնները ասենք խախտելու հետևանքով։ Մանուկյանի խոսքով կարևոր է, որպեսզի աշակերտները տիրապետեն դիրքերի տեղակայման աշխարհագրությանը։ Եվ ունենք վերների վրա, այս մեր սարայի վրա դիր, եւ ունենք աշխեղում հարթավայրի վրա։ Սուսաննա Միքայելյանը 9 երեխաների մայր է, 25 թոռ և 8 ծոր ունի, Երասխ է տեղափոխվել 1978 թվականին Գորիսից, ամուսին 92-ին Արցախյան պատերազմի ժամանակ է զոհվել, ասում է մշտապես ապրել է հայ-ադրբեջանական սահմանի հարևանությամբ, թշնամուց չի վախենում, նախ երեխաներին, հիմա թոռներին անվախ ու խիզախ է մեծացնում։ Սուսաննայի տամբակը ուղիղ դիրքերին է նայում, ինքն էլ օրվա մեծ մասը Բաքում է անցկացնում, երեխաների ապահով խաղն է հսկում։ Այդ գյուղին բդ չեմ բնասում, էլ դրա համար մենք արխային ենք, նստած ենք քննում դուրսը,
Երեխեք ամբողջ օրը խաղում են, կրակոցներին արդեն ընտելացել են, խաղում են իրանց համար։ Մարտի 24-ին կառավարության նիստի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ երասխի տարածքում դիրքերի ետքաշմանը և սպասում է Ադրբեջանի արձագանքին։ Մասնավորապես երասխի հատվածում առաջարկել ենք, որ իրենք մի քանի դիրք ետքաշեն մեր տարածքից, մենք էլ մի քանի դիրք ետքաշենք իրենց տարածքից։ Այսպիսով երկուստեք կլուծենք վերջին 1.5 տարվա ամենաթեժ կետերից մեկի հարցը։ Երասխի բնակիչ Նվեր Սարգսյանը չի հերքում գյուղն ամեն վարկյան վտանգված է և կարևոր է, որպիսի գյուղի յուրաքանչյուր բնակիչ զգույշ լինի։ Չնայած վերջին տարիներին հակառակորդի կրակոցներից գյուղացիները չեն տուժել, բայց հիշում է, ինչպես 90-ականներին ռմբակոծվեց դպրոցը, վնասվեց գյուղացիներից շատերի տներն ու տանիքները։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+։ Հայաստանի հյուսիսարևելյան սահմանին գտնվող Կոթի գյուղը շուրջ 38 կիլոմետր սահմանագծով սահմանակից է ադրբեջանական մի քանի գյուղերի։ Գյուղն ամբողջությամբ գտնվում է ադրբեջանական դիտակետների հսկողության տակ։ Կոթիում գրեթե միշտ կրակոցներ են եղել կոթեցիները, անվտանգ չեն նաև իրենց տներում։ Արցախա-ադրբեջանական սահմանին անընդհատ կրակոցներն ու անհանգիստ վիճակը իրենց համար էլ անհանգստացնող է։ Առաջարկում ենք դիտել մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Ես լրիվ ադրբեջանի պոստերն է, ես լրիվ, բացի ես մեծ սարը, որ մեր գյուղի հայ տղերքը կայնած է։ Տիկին Ռիմայից ցույց տված հայ ադրբեջանական սահմանագիծը, սակայն մեղուների համար չէ, արդեն 4 տասնամյա գանջալյանների համար նրանք նեկտար են բերում առանց վախի։ Մեղվաբուծությունը գյուղում ապրուստի ամենահարմար միջոցներից է դարձել, բայց ոչ առանց դժվարությունների։ Եթե առաջ գնում ենք, ներքևի դաշտերն ենք մեր մեղունները տանում, ընդե այսօր պարզվա չենք կարա տանենք։ Դոր սահմանամերձայինք նյանյան ասումա, որ դետի պրոբլեմ արդեն։ Կոթին Տավուշի մարզի այն գյուղերից է, որը գրեթե ամբողջությամբ գտնվում է հակառակորդի դիտակետերի տակ։ Անասնապահությունն ու հողագործությունն էլ թշնամու նշանակետի տակ է, քանի որ թե վարելահողերը և թե արոտավայրերը հակառակորդի ուշադրության կենտրոնում են միշտ, տնամերձերն էլ անվտանգ չեն։ Ըստեղ ասենք բաղջիմը գործանիլիս, կրակոցնի կարարի հարի, Էքսյորը իմ ամուսինը հետ գյուրլենք թավտի։ Արցախա-ադրբեջանական սահմանում սրացումներն էլ կոթեցիներին չեն անհանգստացնում, սովորել են, իրենք թշնամու նշանակի դիտակել զբաղվում են գյուղատնտեսական աշխատանքներով, բայց ջրի խնդիր ունեն։ Որոտ մանջուր քաշած ունենք, բայց կիսատ պրատ են տալի, մի օր հասնում, մի օր չի հասնում, մի օր ես իմինչ, միջև ես օրս էլ ես 21-րդ դարեմ, խմելու ջուրը 3-4 օր մեկ են տալի։ Սահմանամերձ Կոթին չունի անգամ միջհամայնքային տրանսպորտ, որը կօգներ գյուղ մթերքը գյուղից դուրս իրացնել։ Շուկայից հեռու լինելու պատճառով ասենք այդտեղ խնդիրներ են ստեղծում մարդիկ իրենց արտադրանքը իրացնելու։ Այսօր շատ ստակ և պարզ է, որ Ատյան դաշտավայրում արտադրողը անմիջապես ավելի հեշտ է դա իրացնում, քան ասենք սահմանամերձ հեռավոր Տավուշի մարզի Կոթի գյուղում։ Գյուղի երիտասարդները հիմնականում զբաղվում են կամ արտագնա աշխատանքով, կամ էլ պայմանագրային զինծառայողներ են։ Սահմանապահ կոթեցիները մնալով հայրենի հողում նպատակ ունեն սերունդներին փոխանցել առավել անվտանգ հայրենիք։ Այստեղ հավաք են անում, այստեղից ինչ որտեղ տանել, ուր եք տանում, 40 կիլոմետր սահմանենք, ուր եք տանում, վերեք աշխարհազորային ինչա, դասավորեք, մի կոնկրետ մի բրիգադ ունենանք, մի կռվող, մի թիմ ունենանք։ Ես էլ օրինակ կռիվ կգնի։ Ես դե հենց վախըմ չեմ նհանցից, ավելի լավա, դու կրվես մերնես, քան թե նանկյանքուտանը քեզայի սպանեն։ Կրակոցների տակ մեծացող ապագա սահմանապա Ալեքսը գյուղի հետ կապված իր նպատակներն ունի։ Ես շատ եմ ուզում գնամ ծառայեմ իմ հայրենիքին, որպեսզի թշնամին չկարողանա ներթափանցել մեր հողեր։ Կոթեցիները արհամարելով իրենց ուսերին ծանրացած դժվարությունները շարունակում են մնալ գյուղում, քանի որ հայրենի հողից հեռու իրենց կյանքը չեն պատկերացնում։ Չեմ ուզում, ես տեղ պետք է մնամ։ Կարանք թողանին, ուր կնանք։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+։
Տեղափոխվենք Սյունիք, որտեղ անվտանգության խնդիրը շարունակում է մնալ առաջնահերթ։ Սյունիքն այսօր հայ-ադրբեջանական հակամարտության կիզակետում է, ինչը արվում մարզի անվտանգության ապահովման ուղղությամբ։ Որոշակի աշխատանքներ իրականացվում են տեղական ինքնակառավարման մարմինների համար անվտանգության ռազմավարության մշակման ուղղությամբ, որի համար նախապես ուսումնասիրվել է Սյունիքի բնակիչների կարիքները։ Առաջարկում եմ դիտել Գորիսի մամուլի ակումբի պատրաստած տեսանյութը։ 44-օրյա պատերազմից հետո 1 տարուց ավելի ժամանակ է անցել, բայց Սյունիքում անվտանգության խնդիրը շարունակում է մնալ առաջնահերթ։ Սահմանամերձ խնածաղ բնակավայրում ենք, որտեղ վերջին ամիսներին բնակչության թիվը նվազել է։ Վարչական ղեկավարի խոսքով դա պայմանավորված է ոչ թե անվտանգային խնդիրներով, այլ աշխատատեղերի բացակայությամբ։ Պաշտպանության բանակը արժեք տիրապետում է սահմանի հետ կապված ցանկացած խնդրին, իսկ ինչ վերաբերում է դուրս գալու հետ, մարդիկ աշխատանք չունենալու պատճառով կարող է գյուղից գնում են իրանց համար աշխատանք փնտրելու, ընտանիք պահելու։ Մնացածը նորմալ է, մենք իր առօրյա կյանքով ապրում ենք։ Գյուղի պաշտպանության համար բնակիչները ևս պատրաստ են անհրաժեշտության դեպքում ապահովել իրենց անվտանգությունը։ Գյուղի երիտասարդ տղաները բոլորն էլ պատրաստ են զնգվերցնելու իրենց սահմանները պահելու համար։ Գյուղը պաշտպանելու համար ես պատրաստ եմ չվեր, չնացնելու համար չպետք ալեքենք։ Անվտանգության ապահովման զուգահեռ երիտասարդները փորձում են գյուղի զարգացման ուղղված քայլեր ձեռնարկել։ Լինելով մարզաբնակ երիտասարդ եւ հատկապես սահմանամերձ գյուղի բնակիչ, սկսեցի նաեւ ես ինչ-որ ծրագրեր մտածել գյուղի զարգացման համար։ Առաջին հերթին, քանի որ պահանջարկը ավելի շատ արվեստի ոլորտում է, իմ ընկերների հետ որոշեցինք ամռանը նկարչական խմբակ բացել։ Խնդրի մտահոգությամբ է ձևավորվել նաև Գորիսի անվտանգության խորհուրդ նախաձեռնող խումբը, որը հատկապես շեշտադրում է սահմանամերձ համայնքների բնակիչների դերը։ Անվտանգության խորհուրդում իրենք իրենց հետ որոշում են, որոնք են իրենց հիմնական խնդիրները։ Դրանից հետո փորձենք հասկանալ, թե այդ խնդիրները ինչպես կարելի է լուծել։ Եվ մեր խնդիրն էն է, որ բնակչությունը հասկանա, որ իրենք ինչ որ բաներ կարող են անել, որպեսզի հնարավոր վտանգների դեպքում ոչ թե քաոս լինի, այլ մոբիլիզացիա, ինքնակազմակերպում եւ ընդհանուր բնակչությունը դիմագրավի առկա խնդիրներին։ Բացի պետական մակարդակով մարզի անվտանգության ապահովման ուղված քաղաքականությունից, քայլեր են իրականացնում նաև քաղաքացիական ինստիտուտները։ Տեղական ինքնակառավարման մարմինների համար անվտանգության ռազմավարություն մշակելու նպատակով նախապես ուսումնասիրվել է Սյունիքի բնակիչների կարիքները մարդու անվտանգության ոլորտում։ Մենք իրականացնում ենք ծրագիր, որի նպատակն է ուրեմն հետազոտության միջոցով դուրս բերել Սյունիքի բնակիչների կարիքները, խնդիրները եւ ակնկալիքները ապագայի հետ կապված, իրենց պատկերացումները, որի հիման վրա մենք պատրաստում ենք հայեցակարգ, եւ այդ հայեցակարգը պետք է ծառայի տեղական ինքնակառավարման մարմինների ռազմավարությունների համար, որպեսզի ավելի թիրախային խնդիրներ բարձրաձայնվեն իրենց ռազմավարության մեջ եւ հետագայում նաեւ լուծումներ առաջարկվեն։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+։ Այսօր նախատեսել ենք այսքանը։ Ռեգիոն 5+-ի հաջորդ թողարկումը կլինի հաջորդ շաբաթ։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք։